Բարև ձեզ, սիրելի ռադիոլսողներ եւ YouTube-ի անալիքով մեր հանրային ռադիոյի կայքում մեզ հետեւողներ, այսօր ձեզ ներկայացնել ենք մի շատ անհրաժեշտ հետաքրքիր մասնագիտություն, նաեւ բարդ մասնագիտություն, թե որ մասնագիտությունն է, նախ լսենք իմ գործընկեր Իզաբելա Գրիգորյանին. Դերևս հնագույն ժամանակներում գոյություն են ունեցել ճանապարհներ, որպես հաղորդակցության ուղիներ, մարդկանց, փոխադրամիջոցների ու բեռների տեղափոխման համար։ Զարգացած է եղել նաև կամրջաշինությունը, որն հնարավորություն է տվել էապես կարճացնելու ու հարմարավետ դարձնելու ճանապարհները։ Եթե հին ժամանակներում պարզագույն կամուրջները գետի վրայով գծված գերաններն էին, ապա ներկայումս ճարտարագիտական մտքի զարգացումն այն շարքը դարձրեց անծայրածիր, ապակե ճոճվող, ամենաերկար, ամենաբարձր ստորգետնյա տեսանելի, եւ այս շարքը կարելի է անվերջ լրացնել, քանի դեռ անծայրածիրը ճարտարապետների եւ շինարարների մտահորիզոնը։ Ավտոմոբիլային տրանսպորտի Երևան գալու հետ մեկտեղ կտրուկ փոխվում է նաև իրավիճակը ճանապարհային տնտեսությունում, քանի որ մեքենաների օգտագործումը առաջ բերեց ճանապարհի ծածկույթի բոլորովին նոր պահանջներ։ Ավտոմոբիլային ճանապարհների եւ կամուրջների շինարարության մասնագետների քրտնաջան աշխատանքի արդյունքում, հաշվի առնելով տեղանքի ռելևը, գեղանակային առանձնահատկությունները կառուցվում են ավտոմոբիլային ճանապարհներ եւ կամուրջներ՝ տեղաշարժի, կապի, հաղորդակցության եւ առհասարակ մարդկության կյանքն էլ ավելի հարմարավետ դարձնելու համար։ Իմ զրուցակիցը ճարտարապետության եւ շինարարության Հայաստանի ազգային համասարանի ավտոմոբիլային ճանապարհներ եւ կամուրջներ ամբիոնի վարիչ, տեխնիկական գիտությունների թեկնածու դոցենտ Հակոբ Գյուզաձյանն է։ Բարև ձեզ, պարոն Գյուզաձյան։ Այդ ճանապարհներից ես հիշում եմ դեռ խորհրդային շրջանից անընդհատ բողոքում էին, որ շուտ է փչանում, չգիտեմ, այդ փոսերն առաջանում, որ ասֆալտում են եւ այդ ասֆալտը, ասենք, մի տարի էլ չի դիմանում եւ այլն։ Հիմա ասենք այս վերջերս կան ճանապարհներ, որ կարծես ավելի որակով են, բայց ի՞նչն է եղել խնդիրը։ Միշտ ասում էին, որ դե շատ են ուտում, չգիտեմ, այդ գումարներից հատկացված, չեն պահպանում նորմերը։ Հիմա դա հիմա մասնագետների խնդիր է եւ խնդիր է, եթե կա, թե ասենք մենեջմենթի խնդիր է, կազմակերպչական խնդիր է մեզ մոտ։ Դուք ճիշտ եք, այդպիսի խնդիրներ եղել են, հիմա էլ կան։ Ես ավելի շուտ դա կհամարեմ որպես կառավարման, այսինքն մենեջմենթի խնդիր, որովհետեւ ճանապարհների կառուցումը դա պարտադիր պետք է հսկվող պրոցես լինի, եւ այդ հսկման բոլոր օղակները պետք է մշտապես գործեն։ Խոսքը վերաբերում է եւ լաբորատոր հսկողությանը, խոսքը վերաբերում է եւ հեղինակային, եւ ուղակի տեխնիկական հսկողությանը։ Եվ վերջին տարիներս բոլոր այն ճանապարհների շինարարության ժամանակ, որտեղ պահպանվել են այդ իմ ասած բոլոր օղակները, մենք հիմնականում ստացել ենք բավականին լավ օրակի ճանապարհներ, որոնք կարող են ապահովել նորմալ շահագործման ժամկետներ։ Պարոն Գյուրզաձյան, այ հետարքիր է, այ մենք զրուցում ենք, ինչու, եթե մենք ունենք այդ մասնագետները, մենք միշտ ասում ենք, որ հայ ժողովուրդը շինարար ժողովուրդ է, ասենք գնում են հիմնականում, ասենք Ռուսաստանի Դաշնություն, այնտեղ աշխատում են, բայց դա եւ դա այնքան էլ միայն չի վերաբերվում այդ բանվորական ուժին, որտեղ մենք ունեցել ենք փայլուն ճարտարապետներ, ինժիներներ եւ այլն։ Այ հիմա ասենք մեծ շինարարությունները ինչու հաճախ պատվիրում են, հիմա Հյուսիս հարավ օրինակ պատվիրեցին իսպանացիներին, հիմա կարծեմ չինացիներն են, կամուրջներ կան, որ այ զրուցում էին, որ ասում էին, որ պատվիրում են, այստեղ ի՞նչն է մասնագետների խնդիրն է, թե ավելի շատ, չգիտեմ, հնարավորությունների տեխնիկական եւ այլն։ Դե որպեսզի այդ հարցին պատասխանեմ, պետք է այդտեղ տարբեր նախագծերը իրարից առանձնացնենք։ Օրինակ, եթե խոսքը գնում է Հյուսիս հարավի մասին, այդտեղ հստակ պահանջ է եղել, որ մրցույթին մասնակցող կազմակերպությունները որոշակի ժամկետի ընթացքում իրականացրած լինեն որոշակի արժեքի, ուրեմն, աշխատանքներ։ Դա եղել է հստակ պահանջ, ելնելով պատմությունից, երևի համոզվել եմ, որ այն կազմակերպությունները, որոնք որ իրականացրել են այս արժեքավոր ծրագրեր, նրանք կարող են ունակ լինել նաև այսպես նոր մեծ նախագծեր իրականացնել։
մյուս կառուցվածքների հետ կապված, ասենք խոսքը եթե կամուշների մասին է գնում, առանցին կամուշների, այդտեղ հարցերը կարող են եւ այլ դաշտում լինել, որտեղ կապված չնել։ Հիմա ասենք որ մեր մասնակիցները պարտադիր կարող են իրականացնել այդ աշխատանքը կամ չեն կարող, ես միանշանակ պատասխան չի կարող տրվել, որտեղ ամեն ինչ կախված է նախագծի բովանդակությունից։ Եթե նախագիծը ենթադրում է բավականին բարդ տեխնոլոգիաների ներդրում, որոնց համար պետք են որոշակի հատուկ սարքավորումներ, որոնք մենք չունենք, եւ այդ սարքավորումների հետ կապված տեխնոլոգիաների բացարձակ իմացություն, այդ հաշվով կարող է մենք հետ ենք մնում, ու եթե խոսքը գնում է բետոնյա ծածկերի իրականացմանը, մենք այդպեսի իրավիճակ մենք ունենք, եւ ասեմ որ իսպանացիների մոդել պես չէր, որ միանգամից բարձր որակով ստացվեց, բայց ասենք մինչև Թալին տեղամասը դեռ բավականին բարձր որակի բետոնացման աշխատանքներ են կատարվել եւ կարող ենք որոշել համոզվել դրանում։ Պարոն Գյուրջյան, այ ինչն է ճանապարհը, ասում են շատ թանկ հաճույք է, եւ որ նայում ենք ասենք լավ ճանապարհներ ունեն հարուստ երկրները, որոնք իսկապես ունեն այդ հարստությունը, հիմա իսկապես այդ եւ շատ երկրներում կան երևի մասնավոր նաեւ ճանապարհներ, չէ՞ որ ինչ որ գումար են մուծում գնան եւ այն որ անի մեզ մոտ երևի դա այդ գումարները երևի չկան ու դա խնդիր է, հա, առաջացնում, այդ տեխնոլոգիաները չունենք եւ այլն, հա, այս լուրջ խնդիր է։ Միա կողմանի պետք չի նայել, այդը ճանապարհները, որոնք որ վճարովի են, նախասեմ որ ուրսի վճարովի ճանապարհ դու կարողանաս առաջարկել սպարողին, դու պետք է ունենաս այդ ճանապարհին այլ ընտրանքային ճանապարհ, եւ թող ինքը ընտրի որով է ուզում։ Չնայած երկրներ կան, որտեղ օրինակ Ճապոնիան 90%-ից ավել բոլոր ճանապարհները վճարովի ճանապարհներ են, եւ այդ երկրի բնակիչները նույնիսկ չեն կարող հասկանալ, թե ինչպես կարելի է չվճարել ճանապարհի համար, քանի որ իրանց վճարածը մինչեւ վերջին իրենց ենը տեղ է հասնում եւ ծառայում է, ուրեմն եւ շարժման անվտանգության հարմարավետության բարձրացմանը, ոնց որ նրանք դեռ հասկանում են։ Մեր երկրում դե մեզ մոտ էլ այդ հարկ կա, չէ՞, այդ մեքենաների եւ այլն, բայց կարծես թե այդ հարկը հենց ուղիղ չի ուղվում։ Այո, գնում խառնվում է ընդհանուր, ուրեմն այդ կացայի մեջ է խառնվում եւ այդպես չի երևում։ Իսկ եթե այս վճարովի ճանապարհի դեպքում այդպես չի, այդպես հավաքվում է եւ ներդրողը կարող է իր որպես շահ օգտագործի եւ ավելի խելոք ներդրողը օգտագործում է ճանապարհը պատշաճ վիճակում պահպանելու համար։ Այսօր համաշխարհային ճանապարհաշինությունում նոր ճանապարհների կառուցումը ինքան էլ մեծ տրենդ չի, որովհետեւ հատկապես զարգացած երկրներում ճանապարհների մեծամասնությունը վաղուց կառուցված է եւ շատ քիչ է լինում անհրաժեշտություն նոր ճանապարհների կառուցման։ Այսօր հիմնական տրենդը դա եղած ճանապարհային ցանցը պատշաճ վիճակում պահպանելն է, եւ տեխնոլոգիաները, որ նոր ներդրվում են, եւ հետազոտությունները, որ կատարվում են, դրանք հիմնականում ուղղված են ճանապարհների պահպանմանը պատշաճ վիճակում եւ նաեւ չմոռանալով տնտեսական գործոնը։ Հիմա այս մասնագիտությունը, ես այսպես որ նայում ենք, ասենք ես որպես, ասենք ես մասնագետ չեմ, բայց թվում է, որ պիտի այդ պահանջարկ ունենա, որտեվ մենք այդ ճանապարհների խնդիր ունեցել ենք եւ ունենք, այսպես, թե նոր ճանապարհների, թե պահպանման եւ այլն։ Այսինքն, եթե լավ մասնագետ լինի ձեզ մոտ, ասենք ավարտեն ձեր համասարանը շինարարության ճարտարապետության, թվում է, թե պիտի աշխատատեղ լինի, այդպես է, թե չէ։ Այդպես է, հաստատ այդպես է, ու մենք տարվա ընթացքում ունենում ենք, ասենք սենց ասենք, 8-ից 15 ուսանող է մեզ մոտ ավարտում, եւ այդ ուսանողների մեջ բոլոր նրանք, ովքեր իրենց լավ են ցուցաբերել ուսումնառության ընթացքում, կարելի ասել դեռ չավարտած արդեն աշխատանք են ունենում, մեծ ամասամբ շատ փոքրիկ բացառություններ կարող են լինել, այդ էլ կապված է լինում այն դեպքի հետ, երբ որ այդ ուսանողները, որոնք հիմնականում տղաներ են, գնում են բանակ եւ գալուց կապը կորցնում են, մենակ այդ դեպքում նույնիսկ բանակից եկողների մեծամասնությունը նույնպես կարողանում է աշխատանք գտնել, եւ
ոչ միայն տղաները, այլև աղջիկները նույնպես էլ. Աղջիկներ էլ կան։ Այս տարի մեկ աղջիկ ունենք, որը արդեն ուրեմն աշխատանք ունի եւ հույս ունենք, որ իրան լավ կծծաբերի։ Իսկ այդ պատվերները, որ տալիս են, օրինակ նույն իսպանացիները, որ կառուցեցին, գոնե ասենք սովորելու համար այդ նոր մեթոդները, բետոնի եւ այլն, մեր ուսանողները ասենք պրակտիկայի առում եւ այլն հնարավորություն ունեն մասնակցելու, թե չէ։ Երբ որ իսպանացիները այստեղ էին, մենք ամեն տարի կազմակերպում էինք պրակտիկաներ այնտեղ, ասենք 1-2 օր նրանք ներկայ են լինում բետոնապատման աշխատանքներին։ Ուղղակի մեր մոտի պրակտիկաների անցկացման հիմնական դժվարությունը նրանումն է, որ շատ դժվար է հենց այդ օրը, այդ պահին լինել այնտեղ։ Իհարկե մենք կոորդինացիա անում ենք, կարողանում ենք կազմակերպել, բայց ամեն դեպքում դա որոշ դժվարություններ են։ Իսկ որ իրանք այնտեղ աշխատեն, դա մի քիչ դժվար է իրանց հետ։ Չնայած եթե մնային, մենք պետք է արդեն մտածում ենք, որ այդ խնդիրների մասին մեր ղեկավարության, ասենք տրանսպորտի նախարարության հետ մեկտեղ փորձենք այդ խնդիրները նույնպես լուծենք, բայց այսօրվա դրությամբ աշխատանքները կանգնացված են ցավոք սրտի։ Բայց վերջի վերջո տեսական առումով այդ գիտելիքները երևի ստանում են ուսանողները։ Նրանք պարտադիր ստանում են այդ գիտելիքները, պարտադիր, բայց այդ տեսական ստացած գիտելիքները միջև նույնիսկ եթե նայում ես կողքից, դիտում ես, էլի քիչ է, որովհետև պետք է ինչ-որ ձևով կարողանաս մասնակցես պրոցեսը, ինտերապտինգ պրոցեսին պետք է մասնակցես, ինչ-որ ձևով փորձես փոխել իրավիճակը, եւ այդ նոր այդ դեպքում դու կարող ես նոր նորմալ մասնակցել լինես, կամ գոնե ներկա լինես այն ճշտումներին, որոնք կատարվում են աշխատանքի ժամանակ։ Հիմա ուրեմն այս աշխատանքը կամուրջների եւ ճանապարհների շինարարի պահանջված է, այսպես նայենք, որ եթե մասնակցել լինեն, աշխատանք կունենան եւ երեւի վարձացությունն էլ ված չի լինի, այսպես նայում եմ։ Ինչ թվում է, ավելի քիչ չեն վարձատրվում, քան սկսնակ տնտեսագետները ու իրավաբանները, նույնիսկ լրիվ հակառակ։ Իսկ այ եթե մեկը իր մեզ լսում են, երեւի չգիտեմ, ավագ դպրոցի աշակերտներ կամ որ ասենք մտածում են շինարար դառնան եւ այլն, այս տարին մի տեսակ էս համավարակի հետ կապված փոխեց ամեն ինչ, նաեւ ընդունելության քննությունները, հիմա այս եկող տարի չգիտեմ, բայց ինչ քննություն են տալիս ձեզ մոտ սովորաբար, որ եւ պատրաստվեն ընդունելության քննությունը, դա մաթեմատիկան է, ու հանձնում են նաև ֆիզիկա, բայց այս տարի ինչ կան, ես տեղեկ եմ, ֆիզիկան հանվել էր, իհարկե իմ ցանկությանը լրիվ դեմ է։ Բայց ձեզ մոտ կարծես թե պիտի գծագրել, լավ իմանան, չէ, այսը չկա գծագրություն, գծագրություն չեն հանձնում ընդունելության համար, բայց մենք առաջի կուրսից սկսած ունենք գծագրության առարկա, եւ տարեց տարի ավելի շատ այդտեղ մտնում են ավտոմատացված գծագրության հիմունքները, այսինքն ավտոկադի հիմունքները, այսինքն համակարգչով են հիմա ամեն ինչ անում, չէ՞։ Այսօր դրությամբ, եթե ուսանողը չգիտի համակարգչով նախագծում կատարել, շատ վատ դրության մեջ է ինքը լինում։ Հա, որտեղ ուրեմն եթե ինքը գալիս է ամբյոն եւ չի կարողանում նախագծում կատարել, մենք նրանք ստիպում ենք, որ ինքը մասնավոր դասերով կարողանա այդ բացը վերականգնի, հակառակ դեպքում ենք իր հետ չեն կարողանում աշխատել։ Այսինքն այն տարիներ առաջ, ես հիշում եմ դերենսո, որ ասենք ասում էին այդ խեղճ ուսանողները առավոտից երեկոյին թղթերը բան եւ այլն, հիմա կարծես պիտի գոյություն չունենան, չէ՞, թղթերի լայն եւ այլն։ Դերպեսի բաներ էլ կան, այսինքն նախնական տարբերակները կարող են նաեւ ձեռքով կատարվել, կարող են լինել, բայց վերջնական գծագրությունը ու համնան դեպս ճնշող մեծամասնության մոտ ուսանողների կատարվում է ավտոմատ եղանակով, ավտոկադի։ Այսքան պետք է նաև ծրագրերի տիրապետեն եւ այլն համակարգչ։ Դե այդ մի ծրագրին պետք է տիրապետեն, բայց ճանապարհաշինարարները նաև այս վերջին տարիներս մենք ունենք նաև ցիվիլ ավտակադ, որը որ մասնագիտացված ծրագիր է, եւ մենք արդեն պետք է անցնենք նաև, որ այդ ցիվիլ ավտոկադը նրանք սկսեն տիրապետել, որտեվ առանց այդ ցիվիլ ավտոկադի համենայնդեպս նախագծման ոլորտում այսօր մարդ գործ չունի։ Իսկ այ հետարքիր է, որ ընդունվեցին ասենք շինարարության եւ ճարտարապետության համասարան,
նրանք միանգամից են ընտրում, ասենք ավտոմոբիլային ճանապարհներ եւ կամ ուժներ, թե ինչ որ ժամանակ անցնում է, հետո են կողմնորոշվում։ Ասում որ հիմա այս տարվադրությամբ պետպես չի, նրանք ընդհանուր ընդունվում են շինարարության ֆակուլտետ եւ այդ շինարարության ֆակուլտետում երկրորդ տարվանից հետո կատարվում է նրանց մասնագիտական կողմնորոշումը այս կամ այն մասնագիտությամբ։ Նախկինում մի 2-3 տարի առաջ երբ ուսանողների քանակը բավարար էր, նրանք միանգամից ընդունվում էին ամեն մեկի իր ընտրած մասնագիտությամբ։ Եվ ասենք 2 տարուց հա այսպես եւ երրորդ չորրորդ տարին նրանք արդեն զուտ մասնագիտական հիմնական առարկաները նրանք անցնում են մասնագիտական ամբիոններում։ Դա մենակ մեր մասնագիտության։ Իսկ ընտրությունը ինչպես է իրենց ցանկությամբ, հա, երևի այսպես նայեմ։ Ճիշտ ասած, ես չեմ մասնակցել այդ ընտրության process-ին, դրա համար չեմ կարող պատասխանել։ Ինձ համար է շատ հետաքրքիր հարց է դա։ Ես իհարկե շատ կուզեմ, որ մեր ուսանողները շատ լինեն։ Եվ դրա համար էլ հույս ունեմ, որ այսօրվա հաղորդումն էլ կնպաստի դրան։ Դե չի, որտեվ այսպես մտածում ես, թե չգիտեմ, երևի մարդիկ մտածում են, որ ասենք շենքեր, տներ, որտեվ չէ, այստեղ մասնավոր պատվերներ են լինում, ասենք տների կառուցման, գուցե մտածում են նա ֆինանսական առումով ավելի ձեռնտու է, որ կան մասնավոր պատվերներ, քան սա, բայց եթե ասում եք այդ աշխատատեղերը կան, եւ ուրեմն դա երևի խնդիր չի լինի, այսպես եմ նայում։ Դե ասում որ մեր լավ ուսանողները, որոնք որ ես իրենց դրսևորել են, բավականին բարձր աշխատավարձեր են ստանում եւ ունենք նաեւ ուսանողներ, որոնք արտասահմանում են աշխատում, այստեղից գնացել են եւ իրենց լավ ցուցաբերել են։ Ու դեպս 2-3 ուսանող ես այդպես գիտեմ, որոնք որ մի հոգի ունենք Քաթարում, Դոխայում աշխատում, մեկը Լիբիայում էր աշխատում, հետո Ալբանիայում, Ռումինիայում, կարողանում են իրենց դրսևորել լրիվ։ Իսկ այ հետարքիրը, դե շենքը մենք գիտենք, որ ճարտարապետը հաճախ շատերը խառնում են, ասենք ճարտարապետին ու շինարարին, մտածում են նույն մարդն է, բայց գիտենք, որ այդ շինարարը, ինժիները, այդ շենքի ամրությունն է, այդ ամենն է, ասենք նախագծում ճարտարապետը ավելի շատ տեսք է եւ այլն։ Այստեղ կա այդ խնդիրը, թե չէ, թե ասենք, որտեվ միշակ ճանապարհը մտածում ես կամուրջը էլի երևի ճարտարապետ, բայց ճանապարհը մտածում ես ճարտարապետի կարիք չկա, հա, ինչպես է, ասենք, այս ճանապարհների ու կամուրջների մասնագետները իրենք ամբողջն են անում, թե ինչ որ իմաստ։ Ես ասեմ, որ ճանապարհների դեպքում ճարտարապետի մասնակցությամբ որոշ պահեր կան, ասենք, որոնք վերաբերվում են այդ ձևավորման արտակին ձևավորման, ասենք, այդ նշաններն են ճանապարհային, ցուցիչներն են դրանց ձևավորմանը, եւ կարող է լանդշաֆտային դիզայների պահանջ լինել, որտեվ դեպքեր են լինում, երբ որ պետք են ծառատնկումներ անել եւ այդ ծառատնկումները պետք է պես կանոնակարգված լինեն։ Մնացած հարցերը լուծում է ճանապարհաշինարար նախագծողը։ Եվ դա հենց նախագծի հարց է, նախագծը չի նշանակում միայն թե որոշես, թե որ կետերով է անցնելու ճանապարհը եւ ինչ բարձրությամբ, նաեւ դա է լուծվում, բայց այստեղ շատ կարեւոր է, թե հետո ինչպես է զգալու իրեն ճանապարհը, շահագործման ժամկետի ընթացքում ինչպես է աշխատելու, ինչ դժվարությունների է հանդիպելու, արդյոք ունակ է լինելու հաղթահարելու այդ դժվարությունները։ Այդ ճանապարհի առումով շատերը չեն պատկերացնում բարդությունը, մտածում են, որ դե պիտի ասենք տրակտորը հարթեցնի, հետո այդ, չգիտեմ, այդ խիճը լցնեն ու ասֆալտեն, բայց այնտեղ շատ կարևոր երևի ուսումնասիրություններ կան, չէ՞, այդ ինչ է հիմքը եւ այլն, ջրահեռացում, հազար ու մի այսպիսի բաներ։ Ցանկացած ճանապարհի նախագծման, ես ասեմ նախագծման, որովհետեւ ընդհանուր կառուցումը սկսվում է նախագծման փուլից, եւ նախագծման փուլն էլ սկսվում է հետախուզումների փուլից, որի ընթացքում եւ տոպոգրաֆիական հետախուզումներ են կատարվում, այսինքն ռելիեֆի դիրքն է որոշվում եւ կատարվում են երկրաբանական, հիդրոերկրաբանական, այստեղ այդ երկրաբանների հետ են երևի աշխատում։ Անպայման։ Դե գիտեք ինչ, մենք այդպես չենք ասում երկրաբանների հետ, որովհետեւ մեր կազմակերպությունները որպես կանոն իրենք ունենում են երկրաբաններ, մեր սեփական երկրաբանները մենք ունենք, որոնք արդեն հստակ գիտեն, թե մեզ ինչա պետք, որ պարամետրներն պետք։ Եթե մենք հիմա ընդհանուր երկրաբանի պատվեր տանք, կարող է շատ-շատ բաներ, տվյալներ մեզ տա, բայց մեր ուզած տվյալները չտա։
Դրա համար մեզ պետք է մեր երկրաբանները, որ կարողանանք մենք հասկանանք այդ երկրաբանությունը, որի հետ մենք առերեսվել ենք, մեզ բավարարում է, թե չէ, պետք է գրունտների փոխարինում կատարել, ինչպես են լուծում ջրահեռացման խնդիրները, ունենք արդյոք այդպիսի խնդիրներ, թե ոչ, պետք է լուծել, թե չէ, այդ բոլոր խնդիրները պետք է մինչև ճանապարհի նախագիծը սկսելը դրանք պետք է վերհանված լինեն, որպեսզի արդեն նախագծողը կարողանա ոնց որ ասեմ դեմը առնել։ Այ այսպես նայում ենք ճանապարհներ ու կամուրջներ, կարծես սրանք տարբեր մասնագիտություններ են, չէ՞, այսպես նայում ես տարբեր։ Հիմա ասենք ձեր ամբիոնը ավտոմոբիլային ճանապարհներ ու կամուրջներ այսպես միասնական է, իսկ այդ մասնագետները տարբեր են, չէ՞, երևի, թե՞ չէ։ Ես ասեմ, որ ի սկզբանե, երբ որ մասնագիտությունը ձևավորվել է, դա եղել է 40-ական թվականներին, եղել է միայն ավտոմոբիլային ճանապարհներ, եւ կամուրջները անցել են ուղղակի որպես առարկա, եւ բաց թողնված մասնագետները աշխատել են ինչպես կամուրջաշինարար, այնպես էլ ճանապարհաշինարար։ Երկրորդ անգամ մասնագիտությունը բացվել է 50-ական թվականների կեսերին, նորից նույն ուղղվածությամբ, եւ միայն սկսած 1975 թվականից մասնագիտությունը բաժանվել է ուրեմն առանձին ճանապարհաշինարներ, առանձին, այնտեղ կոչվում էր կամուրջներ եւ թունելներ մասնագիտություն։ Այդպես մինչեւ 2000-ական թվականները, որից հետո նորից կատարվել է մասնագիտությունների միավորում, որը այդքան էլ լավ չի անդրադառնում որակի վրա, իհարկե։ Որակի վրա, այո, որովհետեւ պետք է ավելի շատ այդտեղ հստակություն լինի, այդ մասնագիտությունները այդքան էլ նույնը չեն, եւ ժամանակակները այդքան էլ չեն բավարարում, որ ասենք կարողանանք լիարժեք կամուրջաշինարար պատրաստենք կամ լիարժեք ճանապարհաշինարար պատրաստենք։ Իսկ այ ես հասկանում եմ, որ բակալավրիատում երևի նույնն է, իսկ մագիստրատուրայում տարբերություն կա։ Մագիստրատուրայում այս տարվանից մեզ մոտ տարբերությունը մտցված է, եւ մենք արդեն առաջի կուրսը ունենք, որը որ միայն ճանապարհային մասնագիտությամբ է, եթե ուսանողներ լինեն, կարող են կազմակերպել նաեւ միայն շատ խորացված կամրջային մասնագիտությամբ ուսուցում։ Եվ նաեւ ճանապարհաշինություն, հա, առանձին։ Ճանապարհաշինություն առանձին, կամրջաշինություն առանձին։ Իսկ եթե մեկը, ասենք, ուզում է խորանալ, չգիտեմ, գիտության բնագավառում, որտեվ դա այլ հետարքիր է, ես նայում կամուրջներ, ճանապարհներ, այնտեղ շատ հետարքիր նյութ կա ուսումնասիրելու, այ ասպիրանտուրա կա ձեզ մոտ, այնպես է, ասպիրանտուրա իհարկե կա, մենք բավական մեծ քանակով ասպիրանտներ, որ կարող են ձեզ մոտ էլ պաշտպանել, այնպես, այո, այո, կարող են մեզ մոտ պաշտպանել, օրինակ ես պատրաստել եմ 4 ասպիրանտ, որոնք հաջողությամբ պաշտպանել են մեզ մոտ, եւ եթե լինի այդպես հարմար տեխնացում, մենք նորից կփորձենք աշխատել իր հետ եւ իրականացնել այդ աշխատանքները։ Այ ես մտածում եմ, որ այս մասնագիտությունն էլ երևի ինչ որ լաբորատորիաների եւ այլնի տեխնիկական հագեցվածության կարիք ունի, որը դե այսպես էժան հաճույք չի համենայն դեպս։ Այ հիմա մեր այս համասանը ունի այդ հնարավորությունները, թե չէ։ Ինչ է վերջի ժամանակները մենք չունենք զուտ ճանապարհաշինական լաբորատորիա, հիմա Պարկասո այս վերջի տարվա ընթացքում արդեն սկսել ենք ձևավորել այդպիսի լաբորատորիա, բավականին քանակով սարքավորումներ են գնվել, եւ հույս ունենք, որ շատ մոտ ապագայում մենք այդ լաբորատորիան կաշխատացնենք, եւ ոչ միայն ուսումնական նպատակներով, այլեւ ինչու՞ չէ, նաեւ կոմերցիոն նպատակներով։ Նաեւ կոմերցիոն նպատակ։ Այո, նաեւ կոմերցիոն նպատակներով, որոնց պարտադիր կներգրավեն նաեւ մեր ուսանողները եւ բակալավրները եւ մագիստրոսները, առաջ աստված։ Այ հաճախ ասենք մասնագիտություններ կա, որ գործատուն ինքը այնքան շահագրգռված է, որ մասնակցում է այդ պրոցեսին, օրինակ այդ նույն ճարտարագիտական համասարանում, ասենք սինոպսիսը, չէ, եւ այլն։ Այ ձեզ մոտ դա հնարավոր է, կա թե չկա, այ ինչպես է։ Գիտեք ինչ, որ ասեմ, բոլորովին չկա,
այդքան էլ ճիշտ չլինի, որովհետև այսօր մեզ մոտ դասավանդում է այդ ոլորտի մասնագետներից, առաջատար մասնագետներից մեկը, մեր Բեզոյան Էդուարդը, տեխնիկական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր, որը որոնք ունեն նաև ինչ-որ շինարարական կազմակերպություն, որը ունի նաև նախագծային կազմակերպություն, և մեր ուսանողները դասերի որոշ մասը անց են կացնում հենց այդ նախագծային կազմակերպությունում։ Շատ դրական բան է դա։ Շատ դրական է դա, բայց մենք դեռ այդտեղ ծավալների ավելացման խնդիր ունենք այդտեղ, որը հույս ունեմ, որ աշխանաբար մենք շատացնենք այդ մեր համագործակցությունը։ Իսկ այս նոր տեխնոլոգիաների հարցում, որը մենք չունենք, ասենք այդ բետոնապատ ճանապարհներ եւ այլն, այսպես հնարավոր է դրսի հետ համագործակցություն, ասենք այն համասարանների, որոնք ասենք այն երկրների համասարանների, որոնք ասենք այդ ամենաժամանակակից մեթոդներին տիրապետում են, որ մենք էլ շատ հետ չմնանք, էլի այս առումով ասում։ Տեսական գիտելիքների դրամադրումը դա լուրջ խնդիր չի։ Տեսական գիտելիքներ միշտ էլ մենք կարող ենք տալ, ելնելով և մեր մասնագիտական գրականության վրա, և արտասահմանյան գրականության վրա, վիդեո ֆիլմերը մշտական մենք կարող ենք ցույց տալ, և դա այդպես էլ անում ենք, հա, և այդ առումով առանձնապես շահեկան դրության մեջ չի արտասահմանյան բուհը մեր, նրանց հիմնական շահեկան պահը նրանում է, որ նրանք համատարած ունեն արտադրություններ, որտեղ նրանք կարող են իրենց ուսանողներին տանել և այդտեղ բարձր տեխնոլոգիաների հետ, ուրեմն նրանք առնչվեն, այդ հաշվով մենք նրանց հետ դժվար կմրցենք։ Այսինքն բուհի տված ուսուցումը մենակ բուհով չի պայմանավորված, պայմանավորված է նաև հարակից աղորայով։ Իսկ այս քիչ ժամանակ է մնում, բայց այս համաճարակի հետ կապված համավարակի, որ հիմա օնլայն ուսուցումներ են կատարվում, ձեզ մոտ ասենք շատ է դժում ուսուցման պրոցեսը, օրինակ կան տեղեր, որ շահ ունեն նույնիսկ ինչ-որ մասնագիտությունների ինչ-որ առումով մի կողմից, որ ավելի անհատական է լինում և այլն, իսկ ձեզ մոտ այ ինչպես է դա։ Ես չեմ կարծում, որ ովքեր ասում են, որ իրենց ուսուցումը շահում է, այդքան ազնիվ են նախ իրանց առջև, բոլոր դեպքերում տուժում է, հնարավոր չէ, որտեվ ուսանողի հետ աշխատելու կենդանի շփում աչքերի մեջ նայել, որպեսզի հասկանաս նա ընկալես թե չընկալես, բայց իհարկե մենք փորձում ենք այդ ուսուցումը իրականացնել, և ես ձեզ ասեմ, որ մեր շինարարական մասնագիտություններում պես շատ լուրջ մաս են կազմում նախագծերի կատարումները, կուրսային նախագծեր, կուրսային աշխատանքներ, այս առումով իհարկե մենք էլի տուժում ենք, բայց մեր տուժածը այդքան էական չի, որովհետև այն ուսանողները, որոնք տիրապետում են ավտոմատ նախագծման ուրեմն ձևերին, մենք մշտական հաղորդակցության մեջ ենք գտնվում, և նյութերը փոխանցվում են, ստուգվում են, ուղարկվում են, այդ առումով կարելի ասել նույնիսկ մենք ավելի արագացրել ենք պրոցեսը, քան այդպես, թե այն ժամանակ շաբաթը նշանակված էր 1 օր, 2 օր, այդ ընթացքում նրանք կարող էին գալ ներկայացնել, իսկ հիմա ցանկացած պահին նրանք կոնտակտի մեջ։ Ես գիտեմ, որ նաև ձեր համասան ունի վարժարան, չէ՞, ավակ դպրոց, որտեղ ես հուսով եմ, որ դասավանդում են նաև դասախոսները համասանի, չէ՞, հավանաբար այդպես է, մաթեմատիկա-ֆիզիկա, Դա էլ է կարևոր, այսինքն այն երեխաները, որ ուզում են գնալ այս ուղղությամբ ու ավակ դպրոց ընտրելու խնդիր ունեն, կարող են ընտրել այս ավակ դպրոցը ձեր։ Համեցեք, դե մեր ժամանակը սպառվում է, իսկապես շատ կարևոր ու հետաքրքիր մասնագիտություն է, ամենակարևորը պահանջված, այսպես ասենք, շնորհակալ եմ, որ եկաք։ Հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը ճարտարապետության և շինարարության Հայաստանի ազգային համալսարանի ավտոմոբիլային ճանապարհներ և կամուրջներ ամբիոնի վարիչ, տեխնիկական գիտությունների թեկնածու դոցենտ Հակոբ Գյուրզադյանն էր, զրույցը վարեց Ստեփան Զաքարյանը, կհանդիպենք.